Բոլորսել գիտենք, որ հեքիաթներում ոսկե ձկնիկը կատարում է մարդկանց երազանքներ։ Հիմա ես ռադիոնորի կամավոր լիզիս կփորձեմ պարզել, թե արդյոք ինչ ցանկություն ունեն ասելու Նյոզմդայի բնակիչները ոսկե ձկնիկին։ Պատկերացնենք, որ դու բռնեցիր ոսկե ձկնիկ։ Ինչ ցանկություն ես խնդրելու իրանից։ Լսեի որ բանը, երկիրը լավ եղնիր, սաղին գործերը լավ եղնիր։ Լիքը բան գծպանն էի, պատկերացնեմ։ Բայց չեմ կենելում կսել։ Պատկերացնենք, որ դուք բռնեցիք ոսկե ձկնիկ։ Ինչ ցանկություն եք նրանից ուզելու։ Քանի որ ոսկե ձկնիկ չէ, ադիկ սուտ բան հես բամա չեմ ուզել։ Օրինակ որ գինեմ բժշկուհի, պարուհի կամ ինչ որ մի բան։ Ինչ երազան, խաղաղություն, աշխարհին խաղաղություն, որ լարիվ երեխեքը խաղաղ երկնքի տակ ապրեն, աղջիկ։ Այ մագալիթա ծարմոյդ գենտրոն դա իջիրե ցոքրոս թեուզի։ Ռասուրվիլ սթխովդիթ մաս։ Ռասուրվիլ սթխովդի, լավից նրա, ռասուր կայա ոլապերի։ Ջամրթելոված դա, երի, դնամչը, ոլապեր կայս։ Ցանկությունը առողջությունն էլի մեզ բոլորիս ճավախ աշխարհի ժողովրդին, հայ ժողովրդի մեզ տանջված։ Օֆ, ես ինչքան բան ուզեցիք, խեղճ ոսկե ձկնիկ։ Դե թող ոսկե ձկնիկը մտածի, թե ոնց է ձեր երազանքներ կատարելու։ Իսկ ես կնամ իմ երազանքների հետևից։ Ինքներդ փնտրեք ձեր երազանքները, կհանդիպենք մյուս անգամ։